նշացի էլի հետևորդներ ճան, այսօր ես ու Անահիտը ձեզ համար հետաքրքիր վիդեո ենք պատրաստել, իսկ ինչ վիդեո եք ասի Անահիտը? Հավաքում ենք պայուսակս. Գնացինք հավաքելու պայուսակը. Ես իմա նոր Անջելան եմ, երկրորդ էլ Անջելան։ Սյո, գնացինք հավաքելու պայուսակը եւ Նոյի համար մենք այստեղ հատուկ աթոռ ենք դրել, որ Նոյը այստեղ մեզ նստի, տեսեք։ Ու դավտամատ եմ սարքում չիլում։ Հա, ինչ որ ավտոմատ ասարկում, տեսեք ինչ ասարկում։ Պոպիտների ավտոմատ։ Ինչի համար է, պոպիտների ավտոմատ ասարկում, տեսեք։ Հա, այդ ռիչակը։ Ռիչակը ինչ որ լավ չի։ Բաբշե ոնց է սենց բաները մտածում, ես չգիտեմ։ Լավ, տար։ Լավ, Նոյ ջան։ Սյո, սկսեցիք։ Ինչ ենք անում, Անահիտ։ Սկզբից բացում պայուսակն ենք հիմա ձեզ ցույց տալիս։ Անա այդ պետ պայուսակը ծիծում։ Դե օգնում ա, քաշի ծայից, քաշի։ Դա։ Տեսել էիք Անա այդ պայուսակը։ Ոնց որ հա։ Տեսեք, սա սեմ նովի, նովի նովի, լսիս ինչ հով ես։ Պասեք ձեզ մոտիկից նկարենք մեջը տեսնեք։ Անա այդ ձեզ ավելի մոտիկից և ավելի բան ծիծտա։ Այդ տղես։ Այսպես փինոլը։ Ինչի՞ է տանգի, որ մարդիկ տեսնեն։ Ինձ այդքան է դուր չեկավ այս փինոլը։ Ես վերցրեց, եթե հիշում եք, այս մի փինոլը կարանդաշից։ Գտած ես սրա վրա նստեմ։ Ապա։ Ուտելու ես կերպանը։ Ուհ։ Էսի շատ հավեսն է, որովհետև ինքը ռեզինա ու։ Կարես նստես նոր ցույց տաս։ Ուրեմն, նստի նոր ցույց տուր։ Որ դեմ քելերևա։ Ուրեմն, ի՞նչ անեմ։ Հիմա ցույց տուր, ուրեմն նախ դա պայուսակը ցույց տանք։ Տեսեք պայուսակը ինչքան դարակներ ունի։ Լիքը դարակ ունի, բայց այն իմ պայուսակը այն 5 ռոզվի։ Բաբշի դարակ չուներ, քիչ է։ Հետևը բան ուներ, զամոչիկ ուներ, ես այնտեղ եմ քացրել, այն դեմ կողմը։ Հեռախոսն քացես, դեք կարես որոշես, դա քանի ազուն ես։ Ուրեմն դարակ ներ կոփի։ Այստեղ սենց դա 1, 2, հետո այստեղ 3, հետո այստեղ փաստի կողքերը բա, կողքերը ցույց տուր։ Հետո մի ոպե այստեղ 5, հետո այստեղ 6, հետո այստեղ 7, հետո այստեղ 8։ Տեսեք մեջը ինչ կա, ժողովուրդ, ռեզինա մեջ ինչ կա։ Մա, էսի որ տետրերը դնես, այստեղ է գիրք է։ Հա, տեսեք, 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 տեսեք։ Սա, հիմա դու ինձ ասա քո դասացակը։ Այս դասացուցակը փոխվելու է։ Ինչ հապտի օրվանը։ Հայրենագիտություն, ռուսկի լեզու, հետո բնակություն։ Հիմա քո օրագիրը ուր է։ Օրագիրը սեղա։ Օրագիրը հեսա անա։ Հետո բնակություն, հետո մայրենի, ֆիզիկա ու մաթեմատիկա։ Տեսեք, սա օրագիրն է, որ մենք գնել ենք կարանդաշից։ Այսօր մենք համեցույց կտանք, ոնց որ unboxing է, էլի, համեցույց կտանք, թե ինչ էին գնել կարանդաշից։ Այս գժական օրագիրն է, տեսեք ինչ փայլուն է։ Просто всех говорят за хамель школа лучшее время. Да, это же реально лучшее время. Очень. Չէ, ես քեզ երեք ասացի, որ դպրոցը ամենալավ տարիներն են։ Դու այս տարվանից պետք է արդեն այդպես վերաբերես։ Այստեղ են կարասը։ Այստեղ անհատական բաներն է, հա։ Այստեղ նկարասը դնվելու։ Լիչնե դաննե ուչինիկա, այստեղ կգրենք, կլրացնենք անպայման, ու հիմա ուզում եմ անպայման մի հատ 5-7 օրվա արդեն դասացակը գրենք։ Մատիտով։ Մամա, ճան, կարո՞ղ ես նոսը։ Կարաս, մյա ցույց տանք Անյայի նոր սրիչը, տեսեք, էսել էինք նոր առասրիչ ու ռետինա։ Ան։ Միա դուրա նոր գրիչը, որ վերցրել էի։ Այս նոր գրիչը, հեսա, էսի ստացի ինն էլ հավեսա, որ էսի գելևի չի, որ դա կան։ Գելևի չի։ Հիմա դավայ գծենք։ Գրենք ստեղ մի ռոպե։ Ուրեմն։ Ստացի մենակ գուրսկին են։ Դու գիտես ինչ կարաս անես, լսի, սեպտեմբերի 1-ը այսօր է, չէ՞։ Այստեղ գրում ենք 1 սեպտեմբերի։ Այստեղ գրում ենք սեպտեմբեր, չէ՞։ Սեպտեմբեր չի, մամա։ Սեպտեմբեր է, այո։ Ես ուզում եմ ռուսերեն անեմ։ Այ սենտյաբր, չէ, դու հայկական դպրոց ես գրում։ Այստեղ կարաս վաղը օրվա վերջ նկարես մի հատ մեջը սեպտեմբերի 1-ի համար տոներ, փուչիկներ, բաներ կնկարես։ Հիմա այստեղ լրացնում ես ամսի 2-ը, վերևը գրում ես սեպտեմբեր, արևս ու սիրուն։ Դիր մի հատ, որ ձեռագիրը սիրուն լինի։ Շաբաջուրիկ վերցնենք։ Ահա, դավայ։
Միչև ինքը գրի, ես ձեզ ցույց կտամ, թե ինչ մարկերներ է ինքը վերցրել այնտեղից իր համար։ Այսում քեզ ինձ։ Դե թող ես ցույց տամ, դու լրացու։ Մա, բա որտեղ է պիտի, ահ, դե։ Տեսեք, այս մարկերներից ա վերցրել տարբեր գույն։ Իրանք իրականում նշում անելու համար են այս մարկերները, ինքը չգիտեմ ինչի ա վերցրել այս մարկերները, իրան թվում ա որ իրան դա պետք ա։ Համ ներկելու ա, համ էլ ոչ։ Գրքերի մեջ նշումներ անելու համար ա, տեսեք։ Թեք մարկերներից ա։ Սրանից վերցրել ա այս գույնը, այս գույնը, այս գույնը, այս գույնը, այս գույնը ու չի վերջանում։ Բոլոր գույները վերցրել ա, տեսեք։ Ես պիտի արտագրեմ։ Բրինգ, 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 բրինգ։ Էսպես։ Սրանք տանելու ես հետը դրած։ Հա դնում ես։ Նա, գնա, կարամ ես դնեմ։ Հա, հա։ Կարես ես կոչերը։ Կարինե, բայց ի՞նչ պետք անես այդ կոչերը։ Հա, այս պետք չի, ես պրոստ եմ դրել, դրանք ինչ։ Այսենց կոչեր են կարել։ Հա, դրանք որ ես բաներ սարքեմ, ես օգտվում։ Սքեչբուքի համար, այսենց սքեչբուքը, այսենց բաներ սարքելու համար։ Կրաֆտի ես մամային էլ ունեմ, էսի մոդայինն է։ Այստեղ ժողովուրդ գրած է Super Girl model, I love you. Ինչ։ I love you clothes store։ Այստեղ գրած է բանեմ։ Դիմակը պոկեց քո։ Այստեղ գրած է Ջոսեֆա Տրիբուջը։ Ջերս, դա։ Ջոսեֆա Տրիբուջը։ Էս սախնա։ Անեսի մի հատ, էս է գցել ես մեր գողին։ Այն։ Նա, ուդի։ Տեղ ճանը դրաման հայրենակ։ Իսկ սա մեզ էս յեժդնյանիկ էս պլաները։ Ինքը տեսեք ինչ ա։ Ինքը հիմա ճանը ես գրում։ Ինքը պլաներ, այսինքն ինքը ինչ պետք է անի, սա տանելու է դպրոց իր հետ ամեն օր ու դասացուցակները գրի էստեղ, այսինքն ոչ թե դասացուցակները, այլ առաջադրանքն է, դապուսիմ դասատուն ասում է Անահիտ ջան, ուրբաթորվա համար կբերես մկրատ թուղթ, ինքը հիմա նա գալիս էստեղ պյատնիցան, օրն է նշում, ամսի, ու էստեղ գրում է բեր դպրոց թուղթ, հասկացաք, ինքը պլաներ է։ Շատ հավ ես բանը։ Սա դի էսի պոկվում է։ Պոկվում էր է, հա։ Բոլոր տեղեր ես։ Մա, էս պլաները լուր չավ ես բանը, վերցրեք, շատ էժան էր, 1500 դրամ էր։ Մի րոպե, կմաքրեմ հետո։ Top 3 важных дел приятности. Տեսեք, այստեղ գրում է 3 հատ կարևոր բան, որ իր կյանքում էլ չափա տեղել է։ Օրինակ, կարա ինքը այստեղ ավելացնի սեպտեմբերի 1-ը։ Կամ այս շաբաթ ինչ հատ կարևոր բան է եղել իր այդ։ Օրինակ, այսօր ինքը հիվանդ էր, լավ չէր իր անցքում։ Տեղա խմել։ Տեսնենք վաղը ոնց կլինի ու դեմքին ցան է առաջացել։ Ցան չի, բզուկ է, սովորական բզուկ է բայ։ Բլուկ։ Բզուկ։ Всё լավ, լերացու։ Երբ մաթե։ Հայրենագիտություն ուսած լեզու, բնագիտություն։ Ժողովուրդ մաթե ամենավերջում։ Բոֆիս կուլտուրայից հետո մաթե։ Ասի, պիտի մաթե մի երկրորդ ժաման լինի։ Որ գոնե կարողանաս անել, չէ՞։ Ֆիզկուլտուրայից հետո հոգնածված եք հավաքվելու մաթեմանեկ։ Դասատուն ասել է, որ 2 շոր պիտի բենք բանի։ Անյանա սարքե։ Վերքա սարքես։ Այ իրան։ Բաշեմ։ Լավ, լրացրահլը, մի հատ տեսնենք ինչ ենք տանելու։ Տեսնենք որ գրքերը։ Всё։ Մեզ ընդհանրը ռուսկին։ Տեսավմա։ Դե լավ դեմի։ Մեզ մենակ ռուսկին ա տվել, մե նաշե սիմյա էտի շատ։ Դե, լես հլը բերնայ, մենի ինչ ես գրել։ Այստեղ։ Տես, այդ դասը բանը դնում են։ Ո՞նց է օրագիրը այստեղ դնենք։ Կտեղով։ Թե չէ։ Այստեղ կարանք ինչ դնենք։ Այտեղ։ Ուտելիքն ու հեռախոս։ Այստեղ կարանք ուտելիքները դնենք, այստեղ հեռախոսը բանը։ Հա։ Ու մաշնիկ բանը։ Իսկ քիչ սրանք ստեղ։ Այստեղ գրել են նաշե սինգա։ Լսի, մենք ինչ պետք է առնենք։ Այ հիմա քո պլաների մեջ գրում ես կազմ։ Վաղվա համար։ Չէ, այդ կազմը չէ, տետրերի կազմ։ Գրի։ Կազմ։ Որտե՞ղ։ Տես, քանի որ դեռևս սա ու պլաներ չի, այսինքն դեռևս դա գրում ես դասարցակը, այս տող 3 важные делаների մեջ գրի, գրի, կազմ տետրի, Էդգար, Էդգար, բավ ոնց ես գրել, Էդարը ի՞նչ է, Էդար չէ, նաս սիմյե, սեմ չլավեք, ա կակ ու նաս սիմյե, սեմ, բաբուշկը ձեր, անի նի նաշը սիմյե ժվուտ, տամ ժվ, А, точно. А учительница тебе спросила в семье только или про твоих родственников? В
Там говорили, а мы же живем вчетвером. Ну, и так, и так. Мой папа певец. Ему 44. Я хочу туда. Года. Я же сказала тебе года. Почему ты лет добавила? Я вот, смотри. Я так сделала, ма. Я так сделала. Да, но это год, неправильно. Год, Шушаник, моя мама. Блогерша, ей 32 скоро года. Ной, братик, 5 лет. 5 лет. Сусанна, бабушке 40. Ну, ты немножко неправильно я написала. Не знаю, как. Давай вместе напишем потом. Да, потом. Давай. Она сказала, что тебе писать. Менак ванерет, ова апрунтанет меч, ухани далекана. Все, ты петка шара дрючун гресен талеки носим. Че, эндэх грата вавшем, эндэх эй сакрили. Это им анунем гре вовшем. Меня Анаит, ворна? Меня зовут Анаит, мне 10 лет, спасибо. Мы очень смешная семья, я иногда пою, у нас есть 2 собаки и 2 кошки. Ты все написала с ошибками, все прямо. Да, я знаю. Хорошо, исправим вместе. Ничего, миасин канэнг. Миасин хима эсвольвер частэнг накарэнг, эс чарадрюсюн аран кыгрэнг. Менак богуки. Семья бара араз мягкий знак агрэл. Давай. Ну что? Джек пихто. Давай. Это не газвай, честно говоря. Давай. Вот искацелен. Вот. Мулярка. Хиханта. Давай. Хима. Хайдрэк гаса. Гэд гэн банэнг ану. Банэ, миропэ. Вахэ инч пэтка арнэнг. Вахэ пиди арнэнг. Газм? Сан чо. Гриде, петер грид. Понятно, петер пэтка арнэнг. Эркухат. 24 սեպտեմբեր։ Հայրենակիտության համար ի՞նչ դետրա պետք։ Հայրենակիտության սովորական հայրենակիտության մեջ։ Մայրենի դետր, քանի թերթանի։ 24, 2 հատ։ Էդի հայրենակիտության համար։ Չէ, էդի ռուսկի համար։ Բա հայրենակիտության համար։ Հա, հայրենակիտությունը այն երևում այլի հայրը։ Այն, քանի հատ դետր պետք արնենք։ Չա ուզում ինձ անել։ Քանի հատ դետր պետք արնենք։ Շան։ Կարող եմ մի օրը սաղորը պիտի սաղը տարվեմ։ Դու ինձ ասա, քանի ա տետրին կաղա։ Ձեզ հայրենակիտության համար տետր չի ուզել։ Տես օրը կան մայրենի տետրին մաչ։ Տարել ես։ Հա, ունես մայրենի տետր։ Հիմա ինչ չունես, ասա։ Չունեմ 2 հատ ռուսկի համար 24 տերտանոց տետր, պրոստը հայրենի, բայց։ Հայրենի ա ուզեք։ Հա, սովորական։ Հա, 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 Մհմ։ Բետը։ Դե մենք պետք է վաղը առնենք։ Մեկ էլ էվեղ ավելացրա ֆոնդի փող։ Գրի, որ վաղը պետք է տանք ֆոնդի փող։ Գրի ֆոնդի փող, մեկ էլ ձեթ մի հատ պետք է առնեմ։ Դու գրի, ես քեզ կասեմ ինչա։ Նա դե չի։ Всё, լավ, անցանք դասավորելու։ Ես էս դոլարը։ Ա, գրես։ Դոլարը նշանակ է։ Всё. Հիմա հաջորդ դասը որն է։ Հայրենագիտությունն է առաջին դասը։ Հանի հայրենագիտության այդ գիրքը։ Ես եմ շրջակալ հունամեր։ Մենք չունենք էլ այս տարի ես եմ շրջակալ, չես ասում։ Ակայ գերբ ես եմ շրջակալ, չեմ ավատում։ Ա՜, չեմ ավատում։ Ես գծի ստացի մտածի ես եմ շրջակալ։ Ուրեմն։ Մամ։ Անտիրա։ Հիմա այս գիրքը կազմած է, տեսեք։ Դա նախ չի կազմած, բայց կազմած է։ Հիմա չգիտեմ արժի իրան նորից կազմել։ Իսկ մարհասարակ գրքերի կազմելը մենք կթողնենք շաբաթ կիրակի օրերին, երբ որ հանգիստ ենք, տանը լինենք, ազատ լինենք, կզբաղվենք գրքերը ու տետրերը կազմելու։ Հիմա հանգիստ չենք, դու հիմա պետք է քնես, առավոտ 8-ից սկսես, պետք է դրոցում լինես։ Հանգիստ ջան։ Հայրենագիտություն, մեր հայրենիքը Հայաստանն է։ Всё. Իսկ կարամ ես ասեմ, որ նա արդեն իմ սիրածը լինում, ոնց որ թե։ Նույն դի է зерքից ամոսիս նսիսը։ Նայ։ Հա ուրա։ Ու վսա ջո։ Բավոր մասն է։ Մենք էս մասն ենք ապրում հիմա, ես այս գոբուն բանը։ Բոմիրուպը։ Հայրենագիտություն գնաց։ Ժողովուրդ։ Էսի ոնց որ թե իմ սիրածը։ Բնագիտությունը շատ լավ արա։ Հաջորդ առարկան որն է արևս, մի հատ կասես հայրենագիտությունից հետո։ Հիմա ես գնայեմ։ Զա ես գնայեմ։ Ռուսկի լեզուն։ Ռուսաց շատ ասիրում։ Դավայ, հանի ռուսկի գիրքը։ Նայ խելո։ Հալելու։
Ա ռուսասի գիրքը շատ պլաչևն վիճակում է, պրոստը շատ պլաչևն է, բայց ոչ ինչ։ Ուղղ ռուսկին էս քամեր մերին են սուղ ինք չին։ Ոչ ինչ, էս էլ կբանանենք, հիմա դիր տետրը մի դիր, որ գրավորդ գրեմ։ Ուղղր թե հին դիր։ Հետո Հայրենան գիտության համար ի՞նչ տետր էիր նախատեսել։ Հայրեն, ուրա դուր, ունես։ Շատ են ասում։ Ատաջի, դուդ մաջին, դուդ մաջին, դուդ մաջին, դուդ մաջին։ Մաջկո։ Ոտ։ Այս Հայրենան գիտությանը թավ։ Հայրենան գիտությանը թավ։ Հայրենան գիտությանը թավ։ Էլի հայրենա մեջ, էսի էստեղ է, ուրա։ Սապ։ Էտել սել բնագիտության համար է։ Ահա։ Հայրենա գիտության։ Ահա։ Հաջորդը։ Հաջորդը ինչա։ Այդի բյատա։ Հը։ Նա մինուշնա տրի։ Ինչը։ Տրի։ Ինչա բոլշի նիետ ուտիտրատը դյա։ Հաչիվ։ Դա անգլիսկովը։ Դա անգլիսկովը։ Արմյանսկովը։ Մայրենին, մայրենին համար։ Անգլերեն։ Դե լավ, հիմա վաղը ինչ ունես։ Մայրենի հետո։ Ահա, մայր ֆիզկուլտը դիրք չունի այս տարի։ Հա։ Մայրենի համար։ Այդ դնենք այս տետրերը, 24 ունենք տետրեր։ Էսի մաթեմ է, հա։ Այս մաթեմին պետքա դնենք։ Երկու հատ մաթեմին պետք։ Մաթեմը ես ավագադս։ Ավակադո, բայց մի րոպե 12 թերթանի, 24 թերթանի պետք չէ, ավակադո շատ սիրուն է։ Մի րոպե, բա լավ, մի րոպե։ Բա էս էլ է մաթեմի համար վերցրել։ Հա, էսի կպայս հետո։ Տեսեք, մի հատ է սենց է մաթեմի տետր վերցրել, մի հատ է ավակադո է վերցրել։ Մի հատ է սևագիր է սիրում։ Դե դավա, մի րոպե վերցնում ես, սա, սա, մաթեմ։ Դմբո։ Մաթեմ, մի հատ է Մայրենի համար չունենք, հա, տետր փաստորեն։ Ու մեկ է անգլերեն։ Միգո, միգո։ Անագը։ Բայց ես սա մոտ։ Ան։ Ես ամեն ունենք 24 թերթանի մայրենի։ Ուրա։ Ես երկու հատ։ Ուրա։ Հա։ Ես մայրենի համար գնաց։ Ու մեկ է անգլերենի։ Ուրա։ Շո, հիմա։ Դե ինչ ավանացել մեզ վերջում մաթեմատիկա։ Ինչ գիրք չտվեցի, չտվեցի ուրեմն ինձ մայրենի, դու մեկ էլ մաթեմա, դուր։ Մայրենին ինչ-որ ծեցքի բան է։ Այս սա կարաս վերցնես սևագիր, ինչ ես վերցնում սևագիր են։ Ան, էսի վերցրա սևագիր։ Էս մայրենի սևագիր վերցրա, կյանքս։ Նա ինչ երեխական ասենք, էնի ավելի լավն էր, քան դա էս, նայեք։ Էդի ո՞րն է։ Մայրենի։ Հա, թե չէ դու ելնես մամաս է իր երեխա չէիր։ Մամ, դե լավ է, ավելի մեծերին ավելի մեծ է պապիտի ունի, քան ես։ Ահա։ Ճավացիր։ Հետո ունես գանի սաղիկոնդա։ Միսպասիվ ես։ Բացալամես մաթեմատիկա։ Լե մի հատ մի գժվի ենի դու։ Մաթեմատիկա։ Էդ ինչ այդ վրայինը։ Իսի մաթեմատիկա։ Չէ ընդ էտր ինչ տետրը։ Չի, արուսերենը։ Հա, լավ, դուր։ Ահա, մաթեմատիկա։ Արուսիկ։ Ահա։ Մայրենին ուրա, արուս տրել ես, հա։ Так, հիմա մեզ ինչ մնաց, մեզ մնաց սևագիրի հատ մաթեմատիկա։ Կանաչներից չունենք սևագան, սենց կանաչ չունենք։ Դե ռուսկինը։ Չունենք, հա, ուրիշ սենց կանաչ չենք վերցրել փաստորեն։ Ախ, եմ ես հիշում, որ վերցրել էինք, այ բալա։ Այսքանն է, մայր։ Բայ ռուսերենի համար այսինքն այն սիրուն է, լդիր քույրս տաս էլի բաղադրած ինձ կարող ես Պուշկինին թողնի։ Լավ, թողնանաս։ Իսկ կարող են ես հələ չեմ ճոգը ու ինքը էլի է ուզել։ Չեմ կարծում։ Մամ, նաշակի է։ Այնքան տետր եմ քեզ դրել, նավսյակի լիքը տետր եմ դրել։ Սևագիր սա հանկապ չսարկես։ Մամա։ Աջան։ Վաղ նավսյակի մի հատ Պուշկին կարմես։ Լավ։ Ու մի հատ էլ երկու հատ հայրենի տետր։ Լավ, մայրենի տետրեր, անայ։ Մայրենի։ Էս նոր տետրերը գնում է տակը։ Հաջորդը, հիմա մեզ մնում է Ազիզ ջան, դու պլաները ինձ ես տալիս։ Տեղ է պլաները։ Ու դասավորում ես քո։ Ինչի՞ լավ մոտեմ։ Դասավորում ես քո։ Դասավորում ես քո։ Դասավորում ես քո։ Դասավորում ես քո։ Պինալը։ Պինալը։
Ուրեմն լսում ենք նոր մոտիվներ։ Մի հատ էլ էդի փոքի վրայից։ Ում։ Այսին։ Հա։ Այս նայ, էս մոտիվներդ մի հանի մեջից էս ամանը։ Ասի ասեմ ինչ անես։ Էս մոտիվները, էս իր գժական մոտիվները, էս մոտիվների դուփը 4000 դրամ էր։ Շատ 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 ափսոս էր։ Չկործնես հանկարծ։ Չէ։ Տեսեք, նախ էսի, միան, դիր, էսի իր ամենաթույն այն պրոֆեսիոնալ ֆլամաստերը, տեսեք։ Մենք ինչ անենք հագնա։ Էս մի գույնը վերցացինք, որտեղ հատը 600 դրամ էր։ Եթե 12 գույն վերցնենք, ես լուրջ։ Քանի դրամ այն։ Դի շատ է։ Քանի։ Դե 6 անգամ 10 էս անում, ի՞նչ է լինում։ 6000։ Այ անգամ երկուս էլ 7200 դրամ։ Փակի դիր տեղը։ Էս էլ էս մատիտներն ան, տեսեք ինչ։ Նայ ինչ հավես է գնում։ Նայ ինչ ամանգասիկը, ամանգասիկը ստաց չեմ վերցացրի։ Լավ, նայ, էս մատիտը սերես, մտածում եմ էս մատիտները։ Ինքը 110-րդն է։ Էս 110-րդ։ Հələ լսի, էս մատիտները կարող ա դնենք առանձին այս սենս մեջը։ Այս սենս։ Իսկ ստեղ կդնես քոուտելիկները, ստեղ էլ հերախոսը։ Անյա! Նայ, ստեղ հերախոսը կդնես, փոքր է հերախոսը։ Իսկ մատիտները դնես էստեղ։ Նայ։ Ինչ ես ասում։ Հələ թե հիմա այսպես կդնեմ, որ չեմ դրել։ Այսպես, թող հələ։ Ահա։ Նայ։ Ահա։ Էդ դտվար։ Դրանցից պետքա սենց մաներ չէ՞։ Այս սինեմա է, էդի տեխնոլոգիա։ Նայ, սենց բան նվիրեցին խանութում։ Ահա։ Դրանից մեջը առաջինը, մաքեր։ Դնում ենք ռետին։ Էսի չի ուզում տանի դպրոց։ Ասում ես շատ դեցքի ա, կնվիրեմ ես էսին։ Կնվիրեմ քո գործը չտամն է։ Էլի ունի, էլի սյանցես տարվանն ա։ Երկու, երեք, չորս։ Նա նայեք էլ ինչ կամ պինալ ունի ես, անկուշտը։ Ես պինալը վապշե նույնից ա։ Նա ալա։ Հասը ռեզինում ավելի մեծ ա, մեջ մապտները չեն տեղավոր։ Բայց մեկը նայեք։ Բայց էս անկուշտա սա։ Բա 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 այն։ Լավ է դու։ Ռետին։ Սիրուն է էսի։ Էսի նոր տարվա ռետինա, որ այն տոնածառը նկարած դրա համար չէ։ Էնքո՞ւ բայ լույսի մոտիկացրա, ֆոկուսիկացրա, որ տեսնեն այսեն։ Հա։ Ահա։ Վերցնում ենք սովորական երկու հատ գրիչ։ Հետո վերցնում ենք մադիդի ռետին։ Ալո։ Այդ բանը մենք ցարի չէ դուրս։ Հետ կամած բացատրի մարդիկ տենան, մի էլ լազվի։ Տեսեք, երկու հատ գրիչ, վերցրելա ռետին, վերցրելա սրիչ, ռետիններ մի քանի հատ։ Էլի ռետին։ Սև մատիտ ունես։ Սևավիթ։ Հավա եսի փակենք, չեսի թողան որ գրենք։ Կստացի, կանոն։ Կանոնը հենց այն գնում աստեղ, որովհետև նո ինքը ուրիշ տարբերակ չունի։ Մի հատ դուրել է կանոնս։ Եթե մենք այսօր ինչ-որ բան ասենք, ես հասկանում եմ։ Շպարգակ։ Какая же ты умница, у тебя есть шпаргалка. Сколько ты сейчас? Спорри. Ура. Лав, арагатша. Нас. Ինչ ես այս դրա մեջ։ Գլեյ դնում ես։ Կլինչիա պետք։ Հարցնում եմ, համեկա չեք ասում կերպարվես դու բան, տեխնոլոգիա։ Տեխնոլոգիա ոնցնում եք, լսի։ Հա։ Սիրուն եմ դեմքը։ Կյանք լավ դե հիմա ասա ի՞նչ ես մեջը դնում։ Ես սրիչը քիչ դրեցիր ես կրտո սրիչը։ Էսը դնենք, էլ լսի, բայց չկործնես հանկարծ ոչ մի բան։ Էլ չեմ առնի։ Մատիտը ո՞ր է։ Սովորական սև մատիտ առել ենք մենք այդ օրը։ Հա։ Ո՞ր է։ Հա։ Ես իմ ուրա։ Հեսա։ Ահա, դավայ։ Էս ինչ մայր բան է։ Բա Թող տեսնենք մտնում ա բաբշե։ Մտնում է։ Լսի։ Մեկ փոքր ջարդ։ Հոսից չեն։ Բանը։ Всё, չէ՞ ինձ թվում ան։ Լավ լրջացի։ Ես իմ։ Բանը ուր է այն։ Բայց պասի հիշեմ։ Այն որ կպնում այն բաները ուր է։ Գունավոր են, գունավոր են թղթերը, որ պամիտկա է սանում ու կպցնում ես։ Ինչ։ Այդ դրանք քեզ գնպատ բանի ժամանակ շատ ա պետք գալու բալես։ Լսի, այն մոտի տիկետ չես տանում։ Հա, տանելու եմ։ Էս հիկ։ Մի հատ էլ կա, այդ քողել եմ պայծակ։ Տեսեք։ Էս նրանց հետ ա։ Բայց եթե շապիկա։ Յա։ Լսի, բայց մենք այսքան բան ենք առել, մենք մի աշխարհ բան ենք առել։
հակում եմ ոբշե մանայի տես բանը, բինալը։ Իսկ ես բաները կարող ա մարկերներն է բինալի մեջ դնեմ։ Չի չի տեղ ալում։ Չի չի տեղ ալում։ Ես էլի մարկերն եմ։ Ուրա։ Դես է գելի մարկերն եմ։ Եթե իմ հիննա, եթե դնում են բանի կող գնայք։ Ես ես սապերը մուտիք։ Այսինց, ովա, ի դու, ոտա, պացվեց մարկերս։ Չելավ ես իանում ուտարտեղ կնելար ես ախտեղ ես կարավ ուտարգործ ես ոչ մի բան։ Սո, կարոչի այն, ես պակի, հա, արդեն, գրիր ես, ինչը, ինչը, դրել եմ մեջը, սյո, վերջ արել ես, կեզ պետք ա մեկել, ալկագել, կբերես Ոս չունենք ալկոգել, բիոսից ալկոգել ունենք մի աշխարհ։ Որ գնաց դրանց։ Էս այս իդրեցի ստեղ։ Պետեն դեն անե։ Անյա։ Լեն դրեցի ստեղ։ Անյա։ Անյա վաղ արաբտ ավելի շուտ կգնաց դասի, քան բոլորը։ Արի ցույց տանք։ Լավ դայ։ Արի տեսնենք քեզ ուրիշ ինչ են կարել։ Տեսեք ժողովուրդ ուրիշ իրան ինչ էին կարել։ Ուրեմն Սվաշիտի իմ աշխատանքներին։ Սա առել են իրան ուրեմն սենց։ Էսի մաթեմատիկայի նեննենու։ Ինչին է։ Մայ մաթեմատիկա։ Նկարչության դարձում չի, բա։ Արա։ Տեխնոլոգիա չի սի։ Տեխնոլոգիայի ես առաջ գիտի որ փիքեր բարվելիս դերանելու ես ինձ միատել եյ արի։ Ոչինչ։ Բայց ես իրան կերպարվեստի համար չես, ասենք թանկանեց բաներն է, ասենք գիտեք ինչ թույն սքեչբուքեր է։ Ես մեկի ես կօգտագործեմ պրոստո սքեչբուք։ Թող միա ցույց տամ։ Բամբակա մեջը։ Բամբակ։ Բամբակից ավի քոթում։ Որտեղ ինքը խոլստի նման է, խելացի, եսի գժանեց բանը։ Մոտոս։ Տեսեք, միած սենց են կարել խոլստի պես։ Միած վերցրել են սենց ալբոմ, բայց շատ լավնա։ Մի հատ է գա։ Նա մինուտիչկու էս նկարչության ալբոմը 1200 դրամ էր, այնքան լավն էր։ Սա 2.4 էր, մի հատ էլ սքեչբուք կար սենց կրաֆտ բաներով թղթերով։ Ուա, էջանշաններ, մի կունեմ։ Ուրա, էդի Գարի Փոթերի։ Գարի Փոթերի շոթ ու դա։ Մեկ էլ առել եք տեսեք, գունավոր թղթեր։ Քեզ նկարչության բաներ տենց ոսում։ Ու էս ֆինանսի։ Սյո, Էլենդերից ի՞նչ են քեզ առել, սերս էլ ոչ մի բան։ Գլեյ։ Սկոչերը ցույց տա։ Դե դավայ ես կրաֆտ բուքերդ այս այս սրանք սաղ ու՞ր ես փոմ սերս։ Այտակը դնենք կյան։ Տակը յամի։ Շատ մեծ էսի չես կարա վերևերնես, մեծ է։ Մամ, ո՞տես հանգստացած։ Նոր պապայիս կշնպչիս։ Սյո, ժողովուրդ ջան, մնաց մի հատ ալկոգելը իրաբերեմ։ Ալկոգելն է դնեմ։ Էս այն չի ստանում սեր։ Լավ, դե թող։ Մի հատ է բաց։ Բայց բաներից է ջանշերից։ Հետանեմ։ Որը։ Եսին։ Բայց այն բաներից տարել ես են փուճուններից, ի՞նչ ես անում էլ ջանեշ։ Հա։ Այն փուճուններից չես տարել։ Այդ դրան փոքր են շատ։ Դե դա բաց։ Գնիշումների համար։ Որ դնես է ջանշերը, որ չծրվեն։ Դավայ դիր օրագրիտ մեջ։ Օրագրիտ մեջ դիր, այսպես։ Ահա։ Բարի։ Ох, ես հոտերը գժվում եմ ես նորա։ Այս կոչը մի բ ֆոկուս չեն։ Արի ֆոկուս։ Մոտիկ պետք է շատ տանես։ Ահա։ Ահա։ Ինչա որ գրեն։ Ցիտիկներ, տերևներ։ Լավ։ Էդի կպցնելու են բանին։ Լոբը։ Բալես, այստեղ մնաց քեզ սենց մի հատ դարակերախոսի համար։ Լոբը էլի ա ինձ բան պետք։ Ու մեկ էլ տակու ուտելիքի համար տարակ մնաց։ Ասում եմ, ու ջրի կողքերն է դե ջուրնա։ Ջան, ալկոգելն է կբերես իմ աղջիկ։ Ալկոգելը ես իմ ունա ու մաքրում եմ։ Այստեղ ինչքան գիրք ունեիր կարդալու, որ պետք է կարդայր ու չկարդացիր։ Տփելու եմ ես քեզ։ 15-ամյա նավապետը սկսես, որ վաղվանից կարդալ, վեր կաց։ Արի էստեղ։ Ես հենց բիբլիան չեմ փրկվել։ Դու բիբլիան շուտ պետք է փրկած լինեիր։ Ինչքան ես կարդացել դու բիբլիայից բաբշե։ Ու մենք հաստատել եմ, ընդհանրապես այս դա իմ չկարդացնելն է։ Դիանի դա։ Լսի, բումաժնիկ չեն ճունես դու։ Բումաժնիկ։ Անայդ հանցս պետք է դերնի ասնա բումաժնիկ։ Քեզ բումաժնիկ պետքա բուֆետ ունենալու եք։ Ես իմ։ Անա բուֆետ ունենալու եք։ Ասեց հա։ Պիտի որ ունենա։
Լավ, ոբշմ ժողովուրդ ջան, ալկոգելն էլ դնենք։ Ժողովուրդ ջան, անջատվեց ուղակի։ Այս ալկոգելն է, մենք որացել ենք, որ ֆիզկուլտուրա ունենք, ու մենք կարանդաշից շունիկ ուզմա տունգա բաց դուրը։ Կարանդաշից նվեր էին դրել, ալկոգելը գնում են բաժակի տեղը, որ մյուս տեղն է բաժակը դնես։ Հիմա մենք սրա մեջ կընտրենք շորտիկ ու մեկը մայկա, տեսնենք ինչ ողանենք։ Պիտի ինչ ունենք, էտի ենք հագնում ֆիզկուլտի համար, ու մեկ էլ պիտի հագնենք հետո կապույտ մայկա, հելե միատ տես ինչ ես դնում։ Նույն խանութից, նույն ձև, նույն գույնի, ովսյո։ Տես ինչ ես դնում մեջը, որ պոտասները տես դնելու, սպիտակները, թե բաները։ Հիմա վաղը անելու եք հաստատ ֆիզկուլտ։ Հատո։ Դե հանագացրա, ու մեզ սպասում, էլ պտի գրա, որ ոտ գրենք։ Դու գր, մի արա, գուգը։ Որ, որ մաղթեք։ Հանա, հիտր եսա տանձով կանցնի։ Ես որ ձմեր պապը լինես, լսի։ Ինչ ծոնը դա պայում սակո անյայի, ոո։ Մայ, ես եսան եմ բայենես, ես փոք ժամանակ եք հանեմ դրե, ովսում ինձ հեջ այդի։ Որո, այսի չէ, լա այն ատ կաղ դուսերի։ Դու իլա։ Իստումաց ես այդ կարը հետաքրքիր շորտի կատանում ու։ Այ, յա։ Թող մեր գնի։ Ավելի թետը մաք անսեր անձոր տարի։ Հա։ Հա, հազոր ընկան։ Եսի, բայց բան արադ է, բրիլոկը տեսել եք, յունիկորն։ Չեք, ես չի կարի, դու բրժակ ունենաս։ Նոյ դու, նոր ես վիրահատվել։ Այդ է խելուք մենք։ Մենք ոնց որ մայկայի խնդիր ունենք, էլ այդ մասը չենք նկարի, միա ծրանն է եկելի։ Եկել ուշադիր նայում են չենք խոսում։ Էլ այդ մասը չենք նկարի, նոյ ես կոչերով ախաղում, իրան կպցնում ասկոչ։ Բարի գիշեր։